հակամարտություն, այս դրամահավաքը ինչի հետ է կապված, ինչու չեն կարողանում բացառել դպրոցները նման տեսակ։ Բացառել է, բացառել 100%-ով հնարավոր չէ նման երևույթները, բայց ես ձեզ պետք է ասեմ, որ զգալի նվազել են դրամահավաքների հետ կապված թեժ գծերի զանգերը նախորդ տարվա համեմատ, այսինքն ըստ էության սրավողն աշարը կոտրված է, առանձին դեպքեր ես այսօր իմացել եմ այդ դեպքի մասին եւ պարոն Վիրաբյանի հետ զրուցել եմ, կարծում եմ նրանք կարձագանք են, դա Երևանի ենթակայության դպրոց է։ Պան Արսեն, ձեր հրամանով ազատվելու համար երկու պետական քոլեջի տնօրեն Կարլեն Այրապեցյանը, դրանց հետո նաև դպրոցի ցույցեր եղան, այսօր վերահսկվել են դասերը։ Խնդրում եմ պարզաբանեք, ինչ հիմքով եք հեռացել, որտեղ նախարարությունից ասում են ֆինանսական չարաշահումներ կան, դպրոցի ուսուցչական անձնակազմ ասում է, որ չկան նման չարաշահումներ։ Այնտեղ տարբեր մի նկատողությունը տրվել է, մի նկատողություն տրվել է մոնիտորինգի արդյունքում եւ մյուսը հայտնաբերած խախտումների արդյունքում եւ մյուսը տեսչական մարմնի մենք գործել ենք մեր լիազորությունների սահմաններում եւ այդ նկատողությունը չտալը եւ հեռացում չտալը այ այդ դա կլիներ խախտում։ Բայց ֆինանսական չարաշահումներ հայտնաբերվել են ավելի։ Այնտեղ ես գիտեմ, որ կա քրեական գործ նաեւ հարուցված, եկեք ես դրա հետ կապված հայտարարություններ չանեմ, որովհետեւ դա կլինի այսպես ընթացքի վրա արդելու փորձ։ Պարոն Հարությունյան, առաջիկայում կառավարության կառուցվածքի փոփոխությունների փաթեթը կհասնի խորհրդարան, դուք դառնում եք ըստ էության սուպեր նախարար, պատկերացնում եք արդյոք այն ծանր բեռը, որ սպասվում է։ Եվ ես վերջին շաբաթներին արդեն ինչ որ չափով հատկապես մշակութային նախարարության խնդիրներով զբաղվել եմ, ծանոթացել եմ, բարդ է լինելու, բայց չլուծվող խնդիրներ չկան։ Աշխատակիցների ներս մտնելը դուրս գալը այսպես վերահսկում եք մշակույթի նախարարության, թե ոչ, մամուլը գրել էր, որ դուք արդեն սկսել եք, չեմ հիշում որ թերթը, բայց նման տեղեկություն։ Ցավում եմ, որ չեք հիշում որ թերթը, բայց նաև չեք անդրադառնում իմ տարածած հայտարարությանը։ Պարոն Հարսյան, իսկ սպորտի ոլորտը ինչպես է ղեկավարում, մարզիկներ անհանգստացած են, որ դուք սպորտից չէ կարող ենք ֆորտը ղեկավարել։ Սպորտը հիմա լավ վիճակում է, երբ որ մարզիկներն են ղեկավարել։ Նու այն ամենայնիվ նշում եմ, որ պետք է լինի մի գերատեսչություն, որը անմիջականորեն կապվի, եթե ձեզ չեն տեսնում այդ գերատեսչությանը։ Ես իրենց համար կլինեմ լավ նախարար։